Արդեն 8-րդ օրն է, Լաչինի միջանցքը փակ է ու ավելի են խորանում կասկածները, այն փակվել է բացառապես ադրբեջանական կողմի ջանքերով, թե այդ ջանքերը ներդրվել են նաև Ռուսաստանի Դաշնության կողմից։ Երկրորդ, փակված հատվածում չկան հայեր, կան միայն ռուսներ ու ադրբեջանցիներ։ Մենք այս իրավիճակում պարզապես հետևում ենք։ Բողոքում միջազգային հանրությանն ու ռուսական կողմից պահանջում ամեն բան անել միջանցքը բացելու համար։ Մեզ ոչ մեկ կողմն է ցանկանում լսել, ոչ էլ մյուս։ Ոչ մեկն է պատրաստվում բացել ճանապարհը հեռանալով միջանցքի Շուշիի հատվածից, ոչ էլ մյուս կողմն է ջանում դուրս շպրտել ադրբեջանցիներին, կատարելով 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստը թղթով ստանձնած պարտավորությունները։ Ինչ է մնում անել հայկական կողմին։ Օրինակ, հրավիրել անվտանգության խորհրդի նիստ, ինչն էլ նախաձեռնվեց այսօր Հայաստանի անվտանգության խորհուրդն այսօր նիստ գումարեց, որի ընթացքում դրա անդամները քննարկեցին անվտանգության հարցեր։ Հանրության համար կարճ անոնս տվեց Փաշինյանը, լսենք ու անցնենք առաջ։ Այսօրվա մեր անվտանգության խորհրդի հերթական նիստն է տեղի ունենում, հարցերի լայն շրջանակ ենք քննարկելու, իհարկե նաև այդ թվում տարածաշրջանում հաստատված ռազմաքաղաքական իրադրությունը կքննարկենք։ Նիստից առաջ Նիկոլ Փաշինյանը տեղեկացրեց նաև կառավարությունում տեղի ունեցած փոփոխությունների մասին, այդ դրվագը ևս լսում։ Մինչ օրակարգի հարցերին անցնելը, ես ուզում եմ նաև տեղեկացնել, որ այսօր Հանրապետության նախագահի հետ ենք քննարկել այդ հարցը և փոխվարչապետի պաշտոնում կնշանակվի Տիգրան Խաչատրյանը, ով մինչ այժմ զբաղեցնում էր ֆինանսների նախարարի պաշտոնը, նաև ֆինանսների նախարարի պաշտոնում կնշանակվի Վահե Հովանիսյանը, ով մինչ այդ զբաղեցնում էր, այսինքն զբաղեցնում է ֆինանսների նախարարի տեղակալի պաշտոնը։ Այժմ ես առաջարկում եմ անցնել օրակարգի հարցերի քննարկմանը։ Փաշինյանը, ի դեպ, շատ անհանգստացած տեսք ուներ, նիստին շտապելն էր պատճառը դարձել, թե այլ ավելի խորքային հարցեր դժվար է ասել, բայց անգամ այս կարճ նախաբանի խոսքի մեջ որևէ ուսադրող երանգ չնկատվեց։ Հստակ է, որ իրավիճակի շուտափույթ հանգուցալուսում ակնկալելը տեղին չի։ Իր Փաշինյանի Թվիտերյան գրառումն է անգամ խոսում դրա մասին, այսօր ինքը գրել է, որ թե 8 օր Լաչինի միջանցքը փակված է Ադրբեջանի կողմից և որ Լեռնային Ղարաբաղի բնակիչները ցրտից ճանապարհներին են մնացել, ընտանիքները հայտնվել են շրջափակման տարբեր կողմերում։ Առողջական լուրջ խնդիրներ ունեցող մարդիկ զրկված են դեղորայքից և առողջապահական ծառայություններից, հայտնում է Փաշինյանը իր Թվիտերյան էջում։ Փաստորեն, անգամ միջազգային հանրության շրջանում բարձրացված աղմուկը չի կարողանում լուծել հիմնական հարցը՝ Արցախի դեբլոկադայի խնդիրը, ու այլ ընտրանք չի մնում, քան հողի վրա օգնության կանչել այնպիսի կառույցի, ինչպիսին է Կարմիր Խաչը։ Կեսօրին հայտնի դարձավ, որ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի Ավտո Շարեսյանը թույլ է տրվել անցնել Լաչինի միջանցքի արգելափակված հատվածով։ Առաքելության նպատակը Ստեփանակերտի հանրապետական հիվանդանոցում գտնվող ծանր վիճակում հայտնված մեր հայրենակցին Երևան տեղափոխելն էր, վերջինիս բուժումը Հայաստանում շարունակելու համար։ Հայտնի է, որ Կարմիր Խաչի միջնորդությամբ Երևան տեղափոխված հիվանդը 62-ամյա տղամարդ է։ Արկատեղեկություններով նրան սրտի անհապաղ վիրահատություն էր անհրաժեշտ, որն այս պահին Ստեփանակերտում իրականացնելն անհնար է։ Ու սա ցավոք ոչ առաջին դեպքն է լինելու, ոչ էլ վերջին։ Մեր հեռուստադիտողների շատերը, ի դեպ, ներսրտում են, թե լուրերում նեգատիվը շատ է, ազնիվ լինենք, պոզիտիվ որևէ բան չկա ներկայացնելու համար։ Այս պահին իրապես հայտնվել ենք փակուղային դրության մեջ, մենք մնացել ենք միայնակ դեմ հանդիպան տարածաշրջանային ու միջազգային մի շարք կենտրոնների, որոնց նպատակն է Արցախը մեր աչքի առաջ խեղդելու միջոցով ստանալ մեղրիով միջանցք։ Կարծես մեր աչքի առաջ մեր զավակին պարանոցն է սեղմում, փակելով Լաչինի միջանցքը, պարտադրելով մեզ կտրել սեփական պարանոց, այն է հանձնել մեղրի։ Ուծանր է այս իրավիճակում ոտքի վրա կանգնած մնալը, պահել հավասարակշռությունն ու ուշագենաց չլինել։ Պարզ ասած, կարծես ընտրության առաջ են դրել բոլորիս, կամ Լաչինը փակ է մնում, կամ այն բացվում է բացառապես Զանգեզուրի միջանցքի հետ միասին։ Բայց ճշմարտությունը բոլորս պիտի գիտակցենք, ընդունենք ու սկսենք գործել այդ իրողությունների համատեքստում։ Արդեն բոլորիս է պարզ ու հայտնի, որ Լաչինի միջանցքը փակած, այսպես կոչված էկոլոգները նպատակ չեն դրել հանքերի հարց լուծելը Արցախում։ Այո, գուցե նաև հանքային բաղադրիչ կա, հանքերի բաղադրիչ կա այս
հակամարտկային ակցիայի մեջ, սակայն Բաքվի բռնապետը ավելի խորքային նպատակներ է հետապնդում մեզ բոլորիս տերրորի ենթարկելու համար ու խույս չի տալիս այդ նպատակով օգտագործել իր հատուկ ծառայությունները։ Օրինակ Արցախի գլխավոր դատախազությունից այսօր հայտնել են, թե օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակում ձեռք բերված փաստական տվյալների հիմքով Ստեփանակերտ Գորիս ավտոճանապարհի զավթումը կազմակերպված է Ադրբեջանի քաղաքացիների նրանք, ովքեր կազմակերպել են այս փակումը, կազմակերպված է Ադրբեջանի քաղաքացիների գերակշռող մեծամասնության կողմից, որոնք հատուկ ծառայությունների կամ ներկա կամ նախկին ծառայողներ են ադրբեջանական։ Արցախի դատախազությունից նաև հայտնել են, որ բարձրաձայնվող բնապահպանական խնդիրը ընդամենը օգտագործվում է որպես սեփական առարկները արդարացնելու և դրանք հիմնավորելու կամ հիմնավոր տեսք հաղորդելու համար դրանց։ Փոխանցվում է նաև, որ Ադրբեջանը հետապնդում է Արցախի տնտեսության հիմքերը խարխլելու բնակչությանը եկամտի աղբյուրից, աշխատատեղերից զրկելու նպատակ, հիշեցնեմ, որ Կաշենի հանքավայրը հստակության այժմ ապահովում է Արցախի տնտեսության գրեթե կեսը։ Այս մասին մեզ իդեպ հայտնել էր Արցախի վիճակագրական ծառայության ղեկավարը, պնդելով, որ դրա փակմամբ Արցախը հանքավայրի փակմամբ Արցախը կկանգնի ստակ ու ցավալի տնտեսական կորուստների առաջ։ Պարզ ասած, Բաքվի նպատակն է Արցախը զրկել ինքնաբավությունից ու կախվածության մեջ գցել ադրբեջանական կողմից։ Գուցե հայկական կողմը բավարար բարձր չի աղմկում։ Գուցե մենք ենք, որ բավարար ջանքեր չենք ներդրում։ Ինչու պետք է օրինակ Արցախի նախկին պետնախարար, հիմա Ռուբեն Վարդանյանի խորհրդական, Արցախի նախկին մի Պարտակ Բեգլարյանը հայտարարի, թե Արցախն ակնկալում է, որ Հայաստանի արտգործնախարարությունն էլ ջանքեր գործադրի ՄԱԿ անվտանգության խորհրդում հրատապ կարգով բաց ձևաչափով մանամասն Լաչինի միջանցքի հարցը քննարկելու համար, խորհրդի անդամներին էլ դիրքու պարտադրի դիրքորոշումներ հայտնել։ Արդյոք այդ ջանքը հայկական կողմից չի գործադրվում։ Մենք իրապես գտնվում ենք շատ զգայուն վիճակում, որտեղ աննշան սխալ քայլ աջ անկախության կորուստ է, աննշան քայլ ձախ պատերազմ։ Սա հորետեսություն չի, այլ դառը իրողություն, որի հետ այո ստիպված ենք հաշվի նստել բոլորս։ Ոչ թե դիտել միայն այն նորությունները կամ լսել այն նորությունները, որոնք մեզ պատմում են, թե որքան ուրախ ու զվարթ է մեր շրջապատող աշխարհը, միայն այս իրողությունների գիտակցմամբ ենք ունակ լինել ու չկորցնել մեր պետությունն ու համատեղ ջանքեր ներդնել այն պահպանելու համար։